Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբամայի աֆրիկյան շրջագայության հաջորդ կանգառը Հարավաֆրիկյան Հանրապետությունն է։ Սպիտակտան պաշտոնյաները հուսով են, որ Օբամայի այցելությունը կվերացնի այն քննադատությունները, որ նրա պաշտոնավարության օրոք աֆրիկյան երկրները անտեսվել են։ Միաժամանակ հարյուրավոր ցուցարարներ Պրետորիայում բողոքի ցույցեր են կազմակերպել նախագահ Օբամայի այցելության դեմ, քննադատելով մարդու իրավունքների ոլորտում ամերիկյան քաղաքականությունը և ամերիկյան անօթաչու ինքնաթիռների հարձակումները։ Միաժամանակ նախագահ Օբաման հայտարարել է, թե վերացնում է առևտրական նպաստները Բանգլադեշի հետ Միացյալ Նահանգների հարաբերություններում, հիմնականում իբողոք Բանգլադեշի տեքստիլի արդյունաբերությունում աշխատանքային վատ պայմանների գոյությանը, որոնց հետևանքով անցնող տարում զոհվել է մոտ 1200 մարդ։ Այս որոշման հետևանքով կբարձրանան Բանգլադեշից Միացյալ Նահանգներ ներմուծվող բազմապիսի ապրանքների, այդ թվում ծխախոտի, մարզական սարքերի, ճնապակե ամանեղենի, պլաստիկե իրերի և տեքստիլ արտադրանքի մաքսատուրքերը։ Միացյալ Նահանգների արտգործնախարար Ջոն Քերին Երուսաղեմում հանդիպել է Իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահուի հետ։ Ավելի ուշ նա հանդիպելու է Պաղեստինի նախագահ Մահմուդ Աբասի հետ Հորդանանում։ Իսրայել-Պաղեստինյան ուղղակի բանակցությունները խզվել էին 2010 թվականին Հորդանանգետի արևմտյան ափին և արևելյան Երուսաղեմում իսրայելյան բնակավանների շինարարության շուրջ առաջացած վեճերի հետևանքով։